ես մի փոքր ուշ մոտեցա, բայց Ասացի, որ հարցազրույց չեմ տա։ Քննարկվում էր, որ վարչապետի թեկնածուն դուք եք լինելու, բայց հիմա ասում են միայն Սամվել Կարապետյան։ Չէր քննարկվում։ Շնորհակալ եմ։ Այդպիսի քննարկումներ չեն։ Ոչ, շնորհակալություն։ Վերջ։ Դուք հնարավոր է ցուցակում լինեք։ Ոչ, Ինչու՞։ հնարավոր չի։ Դուք լսում եք ես ինչ եմ ասում։ Ես իրավունք ունեմ հարցազրույց չտալու, ունեմ չէ։ Իրավունք ունեք, բայց ձեր շուրջ կա հանրային հետաքրքրություն եւ պարբերաբար քաղաքական գործընթացներում ձեր անունը շոշափվում է։ Չեք ուզում հանրությանը դիմեք։ Երբ որ դիմելու լինեմ, կդիմեմ։ Շնորհակալություն ձեզ շատ։ Իսկ ուզում եք ընդհանրապես քաղաքականությունից դուրս գալ, եթե այդ թեմաներին չեք ուզում անդրադառնալ։ Հարգելիս, խնդրում եմ ուշադիր լսեք իմ խոսքը։ Շնորհակալ եմ ձեզ, լավ տրամադրություն։ Շնորհակալություն շատ։ Ես աջակցում եմ Սամվել Կարապետյանին միանշանակ։ Շնորհակալ եմ։